ինչու են քննարկել իրենցից հարցրեք, ես չեմ մասնակցել, ես գիտեմ ինչու են քննարկել, ավելի լավ չի հարցնեք նրանցից, ովքեր որ մասնակցել են։ Դուք ինչու չեք մասնակցում, պայմանավորվածություն։ Չենք ունեցել այդպիսի պայմանավորվածություն, չեք մասնակցել, բայց դա նորմալ ենք համարում, որևէ արտարոց բան գոյություն չունի։ Քաղաքական ուժերը կարող են բազմիցս իրար հետ հանդիպել տարբեր ձևաչափերով, որևէ պրոբլեմ չկա։ Հայ ժողովրդի պատմության մեջ ուզում է երյակ առաջանա, ուզում է քարյակ առաջանա, առաջի գործն անում են այն ուղղությամբ, որ դա տրոհվի, ոչ մի միասնություն չառաջանա։ Բոլոր այդ տիպի դատողությունները ուղղված են դրա։ Եվ դրա համար մենք դա ի սկզբանե իմանալով ասել ենք, որ գույություն չունի կարծր ձևաչափ քարյակ անունով։ Քարյակը այնքանով, որքանով համաձայնվում են 4-ը։ Երյակը, երբ որ 3-ն են համաձայնվում, և մնացած բոլոր ձևաչափերը շատ հնարավոր են, որ գործեն, եթե համաձայնություն գոյություն ունի։ Իսկ եթե չունի, բոլոր քաղաքական ուժերն էլ ազատ են ինքնուրույն իրենց ճակատագիրը տնօրինելու, որը պրոբլեմ էստեղ չկա։ Երկուսով հավաքում են 3-րդ նավելորդը, ինչի հրավիրեն։ Եթե պետք է 3-ով, 3-ով կկանչեն հավաքվեն, ի՞նչ պրոբլեմ կա։